Պես եք գնահատում, հացադուլ հայտարարեց Նարեկ Սամսոնյանը, այս ընթացքում տարբեր կոչեր հնչեցրեցին դադարեցնելու վերաբերյալ։ Դուք ինչպես եք այս ամենը գնահատում։ Նարեկը գիտակից մարդ է։ Ինքը եթե նման որոշում է կայացրել, ուրեմն տեսել է դրա անհրաժեշտությունը։ Իհարկե դա ծայրահեղ միջոց է, բայց վիճակն էլ է ծայրահեղ մեր երկրի։ Ակնհայտ է, որ արևմտյան կառույցները սատարում են այս հակաժողովրդավարական իշխանություններին, այս ռեժիմին, եւ նիկոլիզմի ռեժիմը կանաչ լույս ունի լռեցնելու ժողովրդավարական ու ազգային գործիչներին, լինեն նրանք մեդիա գործիչ, քաղաքական գործիչ, հանրային գործիչ, եւ ես տես մեծ ակնկալիք չունեմ ոչ Եվրոպայի խորհրդից, ոչ էլ արևմտյան որևէ կառույցից, որովհետեւ իմ համար քաղաքական առումով նրանք մեռած են, բայց դեռ թաղած չեն։ Որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետությունում, օրինակ, Արմեն Աշոտյանը ինչի համար ա նստել, որևէ մեկը կարող է ասել, Նարեկ Սամսոնյանը Ջենիֆեր Լոպեսի հոմանիշ օգտագործելու համար ինչու համար ա նստել։ Չգիտեմ, էլի հասկանում եք, սա տասնյակ 4-ը Սրբազան ա կալանավորված։ Ինչ են արել։ Ազգային բարերար ա տնային կալանքի մեջ մինչև մի քանի ամիս։ Որտես բազմաթիվ գործիչներ, լռություն։ Ես շատ ճիշտ ասեցին նախորդ բանախոսները, մեր իշխանության տարիներին, երբ որ մեկի մազը ծռվել չէ, Ֆիդանյան ջան, երբ որ մեկի 5 մետր մի քիչ թափը կողքով անցնող էր ելնում, էլ Ամերիկայի դեսպանատուն, էլ Եվրոպայի խորհուրդ, էլ ԵԽԽՎ, ով ասեց, արևմուտքը միշկան կառույց ու չկառույց կար, սաղ իրանց բանն էին համարում, մի հատ էլ ստեղ է սուտ իրավապաշտպանները, հելեղ բա ուր են էս իրավապաշտպանները, ուր են այդ ժողովրդավարության ջատագովները։ Այդ մարդը արա բան չի ասել։ Ինչ է ասել Նարեկ Սամսոնյանը, որ այսօր կալանավորել եք։ Ինչ են ասել սրբազանները կամ արել։ Ցանկացած գործ, որը որ գնում է դատարան, դատալսման փուլում տեսնում ենք, որ փլվում է։ Մինչև այդ սաղ ԿՊ-ն հարահարոցով գոռում են, տեսեք, էսա ինչ պտի լինի, ինչ պտի լինի, վերջում գնում ենք պրասնուշկեքը մոնտաժված իշխան ես գիտեմ, այն մեկ որ տենում է սաղ փլվում է։ Ցանկացած գործ մտնում է դատարան, հենց հրապարակման փուլ ա մտնում, տեսնում ենք, որ բան չկա։ Եվ ես այստեղ եմ առաջին իմ համերաշխությունը հայտնելու բոլոր քաղաքական բանտարկյալներին ու Նարեկ Սամսոնյանին, երկրորդը արձանագրելու, որ Հայաստանում ոչ թե կա ժողովրդավարության բաստիոն, այլ ժողովրդավարության սպանության բաստիոն, եւ երրորդը, որ արևմտյան ու եվրոպական կառույցները սատարում են հակաժողովրդավարական գործընթացները եւ կրկնում եմ, մեռած են, թաղած չեն։ Պարոն Շարմազանով, նա Խիղճն է փորձում շարժի։ Ով։ Նարեկ Սամսոնյանը, եթե Հանրության, ում խիղճը դուք, հանրության, հանրության։ Խիղճն էլ ա մեռած ինձ թվում։ Ես Նիկոլ, ամեն մարդ ինքն ա իր խղճի տերը։ Ես Նիկոլ Փաշինյանի խղճի հետ ինչ գործ ունեմ։ Ինչպես ինքը իմ խղճի հետ գործ չունի։ Բա ինչ անեն, ինչ անեն այս մարդիկ, նստեն տունը, իրանք էլ գնան պրեմիաները ստանան, համակերպվեն, ինչ անեն։ Արդյունավետ այլընտրանքը պայքարն է, սա էլ պայքարի մի միջոց է։ Ինչ աներ Նարեկը, կանգներ դատարանում ասեր, բանա լավ եք անում, 3 ամիսով մի կալանավորեք, ցմա կալանավորեք։ Մեր համար եք ասում, ես ասում, ես եվրակառույցներից, ես ինքս, երեխեքը չգիտեմ, ես եվրակառույցներից որևէ վաղուց, որևէ ակնկալիք չունեմ կոնկրետ Եվրոպայի խորհրդից, Եվրոպական միության գրասենյակից, տարբեր արևմտյան դեսպանատներից։ Ես եղել եմ ազգային ժողովի փոխնախագահ, տեսել եմ, երբ որ մեկի կողքով 10 մետր են կողմ անցնում էր թափով, ռիփորթը ռիփորթի հետևից գրում էին։ Այսօր դուք կարող եք իմ աչքը կոխել մի փաստաթուղթ, բացի EPP-ի գնահատականից, որ Աշոտյանի առումով տվել է։ Էդ էլ Մամիջանյանի, Աշոտյանի, Ռաֆի Հովհաննիսյանի հետ աշխատանքների արդյունք ա եղել։ Իսկ Հանրապետական կուսակցության հիմնականում Ժառանգության մնացած ինստիտուցիոնալ կառույց, ոչ կուսակցական, Օրինակ, որ Եվրոպայի խորհրդի գրասենյակ, Եվրոպական միության գրասենյակ, դու տեսել եք մի հատ բան ասի։ Այսօր շատ ճիշտ ասեց, դատարանի դահլիճում մարդ է մահացել, մեկը խոսում է։ Երբեք Հայաստանի Հանրապետությունում այսքան քաղաքական մոտիվներով բանտարկված մարդիկ չեն եղել, երբեք։ Ու երբեք արևմտյան ու եվրոպական կառույցները այսքան թքած չեն ունեցել ժողովրդավարական արժեքների վրա, որովհետև արևմուտքը, այսօրվա արևմուտքը, ոչ թե իմ պատկերացրած արևմուտքը, դա քրիստոնեական արժեքներն են, քրիստոնեական դեմոկրատիան է, պահպանողական արժեքներն են, ժողովրդավարությունն է։ Ես հեսա գնալու եմ, ինչքան գիրք եմ կարդացել, սաղ վառեմ շպրտեմ, որովհետև մենք տենց է, Մոնտեսկյոն է իմ կարդացած, իմ իմացած արևմուտքը, ֆրանսիական լուսավորականներն են, հետագայում ժողովրդավարության մունետիկները, ինչ սովորել եք, սաղ 40-50 տարի, ինչ երեխեք, ես այսօր դասավանդում եմ, չկա։ Ոչ արևմտյան ժողովրդավարություն, ոչ եվրոպական ժողովրդավարություն։ Սա է խնդիրը, մանավանդ մեր սերունդը, որը Խորհրդային Միության փլուզման ժամանակակիցն է եղել, եւ ազգային արժեքների եւ անկախական ու ժողովրդավարական արժեքների ժամանակակից ու առաջին դրոշակակիրը, այսինքն շուկայական հարաբերությունների, ժողովրդավարություն, մրցակցություն, ազատություն չկան, գոյություն չունեն։ Նրանց ինձ թվում է, Հայաստանը պետք է որպես պլացդարմ, պլացդարմ իրանց գործողություններն իրականացնելու համար։ Նրանք թքած ունեն Հայաստանը 29.743 կլինի, 10,000 կլինի, Հայաստանում քաղբանտարկյալ կլինի, քաղբանտարկյալ չի լինի։ Այս կոնկրետ իմ այստեղ լինելը, ասեցիք ինչ պատճառը որն է։ Առաջինը համերաշխությունը Նարեկին ու բոլոր քաղբանտարկյալներին, երկրորդը ժողովրդին, երրորդը էլ արձանագրենք, որ իմ համար արևմտյան կառույցները եղած չեղած արդեն միահաշիվ է։ Ցինիզմի խորհրդանիշ են իմ համար, ներողություն մեծ բառիս համար։ Պարոն Շարմազանով, ներկայիս իշխանությունները նաև ձեր իշխանությանն են մեղադրում բռնաճնշումների մեջ, ասում են հիմա իրենք են ասում քաղբանտարկյալներ կա Հայաստանում, բայց ամենաշատ բռնաճնշումները, քաղաքական հալածյալները հենց նախկինների Ամենաշատ ժամանակ են։ համաներումը մեր իշխանությունն է արել։ Այն պարլամենտը, որի փոխնախագահն այստեղ են եղել։ Այդ որ բռնաճնշումներ էին անում պարլամենտում, ինչ գործ ունեին իրանք։ Այդ որ բռնաճնշումներ էին անում ոնց մի դառան բան, ընդդիմադիր ուժ, հետո էլ իշխանափոխություն արին։ Այդ որ մեկն է նստած եղել 17 թվին, 18 թվին։ Իսկ ով էլ ինչի համար նստել է, դրա համար դրանից հետո համաներում ա եղել։ Կրկնում եմ, մեր իշխանությունից շատ եղել է իշխանություն, որը գործել է ժողովրդավարական ու հանրային համերաշխության սկզբունքով, մեզ դրա համար էլ են մեղադրում, չէ՞։ Ասում են, յանմխի համաներում արիք, բա ինչ անեինք, թողայինք հասարակությունում պառակտված մնար։ Ինչ, մեզ բաներ կա, որ չի կարելի մեղադրել։ Իհարկե սխալական ենք բոլորս, բայց ով ա եկել մեզ հետ ուզում համեմատվի։ Արցախը ադրբեջանցուն տվող է, հազարավոր զոհեր տվող է, ընդամենը քննադատական խոսք ասելու համար իր գործընկերներին կալանավորող իշխանությունը, գիտեք, ընդդեմ պարտվելն էլ պետք է տղամարդավարի կարողանաս արժանապատիվ պարտությունդ ընդունել, հաղթանակն էլ պետք է կարողանաս արժանապատիվ ունենալ։ Մենք 18 թվին պարտվել ենք, այո, ընդունում ենք։ Ու կարծում եմ Հանրապետական կուսակցությունը այդ պարտությունից եւ դասեր ա քաղել եւ արժանապատիվ ա տալել այդ պարտությունը եւ այսօր էլ պայքարում ա իր սկզբունքների ու արժեքների համար։ Ոչ թե հանուն կուսակցական շահի լոկ, այլ հանուն Հայաստանի Հանրապետության լինելու, որովհետեւ այսօրվա թիվ 1 խնդիրը եղածը պահելն ա, բայց այս իշխանությունով մենք եղածը չենք պահի։ Հայաստանը դարձնում են ռեգիոնալ եւ աշխարհաքաղաքական տերությունների միջև բախման կենտրոններից մեկը։ Տեսել եք Իրանի դեսպանն այսօր ինչ հայտարարություն է արել։ Երբ որ մենք հանրապետականների ժամանակին ասում ենք, որ Իրանի հետ հարաբերությունները վատթարացման միտում կա, Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացման միտում կա, սրանք իրար հերթ չտալով էս նիկոլականները բան էին անում։ Էս ինչ եք խոսում, մենք աննախադեպ եղբայրացել ենք Ռուսաստանի հետ, աննախադեպ Իրանի հետ ենք էս կապն արել։ Ո՞ւր ա աննախադեպ։ Մեր ժամանակ Իրանի դեսպանը կամ որ սես բան կլ, կամ մեր ժամանակ բարեկամ երկրի նման հայտարարություններ կլիներ, մի հատ էլ կարիք կլիներ, որ դեսպանին հրավիրեք արտաքին գործերի նախարարություն։ Այս մարդիկ քանդել են ամեն ինչ։ Եվ ես ևս մեկ անգամ սատարում եմ իմ սատարումն եմ հայտնում Նարեկ Սամսոնյանին ու բոլոր քաղբանտարկյալներին։